Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ես բժիշկ Արմեն Չարչյանն եմ, ում 1.5 օր ապօրինաբար պահեցին անազատության մեջ։ Ասեմ որպես սկիզբ, ես շատ երախտապարտ ու շնորհակալ եմ իմ բոլոր ընկերներին, բարեկամներին, ծանոթներին, անծանոթներին, բոլոր նրանց, ում հետ ես երբևէ առնչվել եմ կամ չեմ առնչվել, որոնք որ համացանցում, այդ վիրտուալ դիլույթում եւ անձնական զանգերի եւ իրենց մասնակցությամբ իրենց զորակցությունը հայտնեցին ինձ այս ապօրինի ոչ մարդկային գործընթացի կապակցությամբ։ Ես բնավ չեմ ուզում որևէ անդրադարձ կատարել հարցի իրավական կողմին, ես միայն երկու բան ունեմ ասելու։ Առաջինը, որ բացարձակապես անընդունելի եմ համարում այն մեղադրանքի կասկածը, որ առաջադրվել է ինձ, որովհետև ես բավականաչափ լավ տիրապետում եմ իմ մակարդակով օրենքներին եւ որևէ զանցանք, որևէ օրենքի խախտում, որևէ հանցանք ես երբեք չեմ կատարել իմ գործողություններով։ Դա առաջինն է։ Հետևապես այդ գործը, որ այսպես ասած կարվել է, հա, որ առաջադրվել է ինձ, իր մեջ նյութ չի պարունակում, բացի օդից, այդ գործը փուչիկ է, օդ է եւ պայթելու է փուչիկի նման, դա իմ խորին համոզմունքն է։ Սա առաջին կետ, որ ես բնավ չեմ, բացարձակապես չեմ ընդունում։ Եվ երկրորդ կետը, եթե իրապես հիմք չկա, եթե մեր շատ հարգելի իրավաբանները համոզված լինելով, որ որևէ հիմք չկա բոլոր դեպքերում գործեն հարուցում եւ անգամ ինձ ձերբակալում են, մոտ մի 40 ժամիչափ ձերբակալության մեջ եմ ես գտնվել, դա նշանակում է, որ եղել է հստակ հրահանգ, հստակույնս պահանջ է եղել, որպեսզի ես իրենց իրենք ինձ ձերբակալեն։ Ասեմ, որ ինձ դա շատ մեծ պատիվ է բերում, որովհետև եթե ես այդքան մեծ վտանգ եմ ներկայացնում, չգիտեմ, այդ մարդկանց համար, ովքեր որ այդ գործընթացը սկսել են, դա ինձ համար պատիվ է։ Ես չգիտեի, որ ես այդքան ուժ ունեմ։ Բացահայտեցին իրանք ինձ գործողություններով իմ ուժն ու իմ հնարավորությունը։ Դրանով ապացուցեցին, որ ես գործը բացառապես քաղաքական երանգ ունի եւ բացառապես կախված է իմ քաղաքացիական դիրքորոշումից եւ քաղաքական դիրքորոշումից։ Երրորդ կետն էլ կա, բայց ես երրորդ կետը հիմա չեմ ուզում ասել, որովհետեւ ասելու դեպքում դա կլինի, կարող է դիտարկվել որպես քարոզ կամ կարող է դիտարկվել չգիտեմ ինչ։ Երրորդ կետը ես խոստանում եմ ձեզ կասեմ երկու օրից։ Հա, երրորդ կետը անպայման երկու օրից կասեմ։ Ես նաև շատ շնորհակալ եմ այն բոլոր աշխատակիցներին, քրեա իրավական այդ համակարգի, ում հետ որ ես շփվեցի, որտեվ բոլորի կողմից ես տեսա անձնապես արտահայտված հարգալից վերաբերմունք, երբեմն նաև ջերմ վերաբերմունք, դա թերևս կախված էր այն բանից, որ իրենք ինձ որոշակյորեն ճանաչում էին։ Մի շատ կարևոր հարց, որ ես կուզենամ անպայման ընդգծել, դա նա է, որ բացարձակապես մի կողմ պետք է դնել իմ բոլոր ծառայությունները այս երկրի հանդեպ, պետք է կողմ դնել առողջական վիճակը, պետք է կողմ դնել մլացալ բոլոր հարցերը եւ հարցը դիտարկել զուտ իրավական հարթության մեջ։
Լինեմ ես Չարչյանը, լինեմ ես Պողոսյանը, օրինքի առաջ մենք բոլորս հավասար ենք։ Շատ հետաքրքիր post ես կարդացի ինտերնետում, որ եկա տուն, իմ լավ ընկերներից, կրտսեր ընկերներից, որը որ հակառակ լագերում է, շատ սիրուն բաներ գրել, որ ես իր ավակ եղբայրն եմ, ես իր ուսուցիչն եմ, մենք իրար հետ լուրջ ճանապարհ ենք անցել, ես իրեն շատ բաներ եմ սովորեցրել, ինքը չի ընդունում իմ քաղաքական հայացքները, ու դրա համար էլ անիծվի այն, որ մենք ստիպված ենք մտնել քաղաքականություն։ Հա, ինձ համար շատ հաճելի էր դա։ Ինչ ասեմ, ամեն ինչ պետք է, ամեն ինչի պետք է վերաբերվել փիլիսոփայորեն, ամեն ինչի պետք է վերաբերվել հումորով եւ երբեք չկորցնել հումորի զգացողությունը, որովհետեւ հակառակ դեպքում այն համն ու հոտն է կորում մարդու որպես, եւ պետք է հարցը դիտարկել նաեւ որոշակի բարոյական հարթությունում, բարոյական տիրույթում։ Ես միայն այդքան եմ ասում, իրավական խնդիրները, իրավական տիրույթը բացարձակապես իմ գործընկերների, իմ արդեն հարազատ դարձած, այս երկու գիշերվա մեջ արդեն հարազատ դարձած անձանց պրիրագացիվ անձանց գործն է։ Բարոյական տիրույթում, եթե դիտարկում ենք հարցը, այդ նոր հիշել նաև այդ բժիշկը, արդեն բավականաչափ փորձառու բժիշկի երիտասարդ կոլեգանուն մասին, որ ասեցի, ինքը մի բան ասեց, որ մի բան էր գրել, որ ես համաձայն չեմ, շատ իհարկե ականջահաճո էր ինձ, բայց այդ նրա համար համաձայն չեմ, որ ես արժեք եմ այս երկրի համար, եւ ինձ պետք է դատել վեր օրենքից, օրենքից վեր հարթության մեջ, օրենքից վեր, չէ, բոլորիս էլ, ով ուզում է լինի, բոլորս էլ արժեք ենք, եւ բոլորիս պետք է դատել նույն հարթության մեջ, օրենքից վեր ինձ չպետք է դատել, բոլորս պատասխան պետք է տանք այն արածների, իսկ երբեմն նաեւ չարածների համար, ինչ որ մենք մեր կյանքի ընթացքում արել ենք, այն ճանապարհի համար, որ անցել ենք մեր կյանքի ընթացքում։ Ասաման շնորհակալ եմ իմ ընկերներին, իմ փաստաբաններին, որ երկու գիշեր մարդիկ փաստորեն գիշեր ու զոր քուն չունեցան և կարողացան հասնել ցանկալի արդյունքի։ Մի հատ էլ շատ հետաքրքիր բան ասեմ, ես վերջին երևի մի 30 տարվա ընթացքում, 35 տարվա ընթացքում, իմ աշխատանքային գործունեության ընթացքում, ասեմ 37, առաջի անգամ երկու գիշեր լրիվ հանգիստ քնեցի, որովհետև հեռախոս արգրաված էր, ոչ ոք չէր զանգում և ես չէի ակնկալում, որովհետև բոլոր կապերը փակված էին, հա, եթե անգամ հիվանդանացում որևէ մեկը վատանար, չէին գա տանդուրը ծեծեին և ասեին, արի ինտեղ մա հեռախոսը չի պատասխանում, արի ինտեղ ինչ-որ բան կա։ Շատ լավ հանգստացել եմ, ինչպես տեսնում եք, բնականաբար այդ լարվածությունը կար, այդ ստրեսը կար, բայց շատ լավ հանգստացել եմ և ուղեղիցս կարողացա այս երկրորդ մեջ մաքրել առօրեական աղբը, ու ասեմ, այնտենց բաներ սկսեցի հիշել, որ երևի մի 40 տարվա տերյան մենք անցել էինք դպրոցում, չէ 40, չէ 45 տարվա, ինչ-որ բան հիշեցի, այն էլ հիշեցի ասոցիացիա անելով Հարգարժան քննիչի, ՀԿՑ-ի քննիչին, որը որ շատ լարված էր այդ քննությունը անցկացնում, շատ իր տեղը չէր գտնում, չէր կարողանում կողմնորոշվել, բնական էր մարդկային, հիշեցի տերյան,
Լուսաբացին նա բարձացավ կախաղան, արևածաղ գոարշա լույս արյունոտ, կանգնած էին զինվորներն ու քահանան, տխրուլուր կանգնած էին նրա մոտ, ծեր քահանան ոչ մի աղոթք չէր հիշում, սիրտը նրան շշնջում էր անիծիչ, այմա այդ համեմատությունը, քննիչը ոչ մի կերպ չէր կարողանում կոնցենտրացնել, կենտրոնանալ, ու երկու անգամ էլ այդ ընթացքում լույսերը անջատվեցին, ՀԿՑ-ում, որ տենց բան չի լինում, ես էլ կատակ արեցի, ասեցի, այդ վերուստ էր, այդ քեզ զգուշացում էր, դու քո պատիժը ստանար, իհարկե կատակ էր այդ ամեն ինչը, բայց